Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակման օրը Սանկտպետերբուրգի հայ համայնքը տոնեց յուրովի՝ մատաղ սերնդի ներկայացնելով սեփական պատմության կարևոր այդ էջը։ Քաղաքի հայ առաքելական եկեղեցու Լազարյանների անվան հայեցի դաստիարակության կենտրոնի սաների եւ համայնքի ավակ ներկայացուցիչների համար Սուրբ Կատերինե եկեղեցու վերնատուն մշակութային կենտրոնում պատմական կարճակնարկով հանդես եկավ Սանկտպետերբուրգի պետական համալսարանի ուսանող Վարուժան Գեղամյանը։ Հայաստանի առաջին հանրապետության մասին պատմությունը եւ այդ օրերին կատարված Հայաստանում թերևս իր առանցքային նշանակություն ունի ամբողջ պատմության մեջ եւ բնականաբար նաեւ երեխաների համար կարեւոր է որ իմանան այդ պատմության մասին, ինչպես կիմանան գրերի մասին։ Առաջին հանրապետության ծննդյան եւ կարճատև գոյատևման դժվարին ու հերոսական օրերի մասին խոսեց նաեւ Սանկտպետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոս Վարդան Հակոբյանը։ Այդ պայքարը սարտարավադի ճակատամարտը եւ առաջին հանրապետության կայացումը հնարավոր էր միայն մի ժողովրդի մոտ, որը ուներ արդեն մշակույթ, որը ուներ այդպիսի հզոր լեզու, որը ուներ խոշոր կրթված ազգային առաջնորդներ, քաղաքական գործիչներ եւ կարողացավ դրա շնորհիվ չնայած տնտեսական, քաղաքական, աշխարհակաղակական ցանդրագույն վիճակների վերընձյուղել մեր պետականությունը։ Սանկտպետերբուրգի հայ առաքելական եկեղեցու Լազարյանների անվան հայեցի դաստիարակության կենտրոնի տնորեն Ռուզաննա Գուրղինյանը կարևորում է սփյուռքում դաստիարակվող եւ հաճախ արդեն հայրենիքից դուրս ծնված երեխաներին հայոց պատմության ճշմարտացի ներկայացումը։ Դա հիմքերի հիմքն է։ Նախ պատմության ճշմարտացի իմացությունը, որովհետեւ հիմա ամեն ձևով եւ հարևան ազգերը եւ ընդհանրապես խեղաթյուրում են պատմությունը։ Ճիշտ մատուցելը պատմության հետագա շատ թյուրիմացություններից կփրկի մեր երեխաներին։ Պատմական այդ կարևոր իրադարձությանն էր նվիրված նաև սիմֆոնիկ երաժշտության համերգը, որով նախորդին Միհրան Աղաջանյանի գլխավորությամբ հանդես էր եկել հայ առաքելական եկեղեցու մշակութային կենտրոնին կից ստեղծված երիտասարդական սիմֆոնիկ նվագախումբը։